Հենց ամսի 19-ին ադրբեջանցիները մտել են մեր գյուղ։ Հենց այդ կեսօր ժամերից, որ կռիվը սկսել է, իրանք հենց այդ կեսօրից էլ սկսել են գյուղերին խփելը։ Մեզ ունեինք զոհվածների հուշարձան գյուղի, մի նկարն էլ մեր եղբոր նկարն ա եղել կախված, ինքը ուզեցել ա պաշտպանի, որ թուրքերը չպաղծեն։ Այդ ժամանակ էլ իրան կրակել են։ Ամսի 19-ին երևի կեսօրին էլի ժամի 1-ի կողմերը կրակոցները սկսվեց։ Մեզ զենք էին տվել, ես ինքս ծառայած չան բանակում առողջական խնդիրների պատճառով։ Զենք էին տվել, որ մենք գնանք պաշտպանություն, ու մենք գնացինք պաշտպանություն, միջևիջանք արդեն ադրբեջանցիները մտել էին գյուղ ճանապարով։ Իմ տեսածս, որ ես մտել եմ գյուղ, դուրս եմ եկել, մեր թաղամասի հենց փողոցին խփած ա եղել։ Ճիշտ ա, մութ ա եղել, լավ չեմ նկատել ինչ տիպի ա եղել, բայց այդ չափար, մափար, հող, քարմար, սաղ լցած ա եղել մեր հայատները, որ ես մեր տան փիլակյաններով բարձրացել եմ, պատալոկը թափած ա եղել պոլին։ Անդեղ ապրել ենք 4 եղբայրով, ես եմ սա պոստ գնացել որպես քաղաքացիական անձ, այն մի աղբեր ես ծառայելուց ա եղել օդային պաշտպանությունում, այն մեկն էլ Հաթերքի զորամասում, իրանք սա պոստեր են եղել, այդ մի աղբերն ա եղել գյուղում տունը։ Հետո տան անդամները, որ իրան ասել են արի գնանք, ինքը ասել է ես չեմ գալիս, տենց էլ չի եկել։ Իրա որդին էլ իրան շատ պնդել ա, որ արի դուրս գանք, ասել ա չէ, դու երեխեքին տար, տիրություն արա, ես գալու եմ, տենց էլ չի եկել։ Ընդե եղել ա մեզ գյուղի մեջ ռուսական զորամաս ա եղել, եղել ա իրանց մոտ։ Ինքը միշտ էլ ասել ա, որ թուրքը գալու ա, սաղդ փախնելու եք, մնալու եմ մենակ ես, ու տենց էլ իրա գործել ա իրա ասածը։ Պավել Մարտիրոսյանը Արմենից փոքրն ա եղել, պատերազմին մասնակցել ա 12 տարեկանից, 17 տարեկանում Ամարի Լեռնանցքում իրան չենք էլ քթել։ Մեզ ունեինք զոհվածների հուշարձան գյուղի, այնտեղ մի նկարն էլ մեր եղբոր նկարն ա եղել կախված, ինքը ուզեցել ա պաշտպանի, որ թուրքերը չպաղծեն։ Ինքը նկատելով թուրքերին, որ ուզում են հուշարձանը քանդեն, դուրս ա եկել և որ խանգարի չթողի հուշարձանը քանդեն, մեր զոհվածների նկարները պաղծեն հուշարձանը։ Այդ ժամանակ էլ իրան կրակել են։ Գյուզ ինքը պատմագետ ա եղել, ուսուցիչ ա եղել պատմության, մինչև 2010 թվականը աշխատել ա պատմության ուսուցիչ դպրոցում, դրանից հետո էլ չի աշխատել։ Մենք տարահանելը մեր գյուղի ղեկավարն ա մի քանի բնակիչ հետ կազմակերպել, երեխաներին հանել են կողի գյուղը դպրոցը, թազա սարկած դպրոց է, պահեստարան ուներ։ Մենք որ իջել ենք, երեխեքին արդեն ընտել ենք հանդիպել այդ գյուղի դպրոցի պադվալում։ Մենք որ շրջանցել ենք թուրքերին, գյուղ մտել ենք, տեսել ենք, որ գյուղում բնակչություն չկա, մի քանի հոգի են մնացել, այդ կեսն էլ այդ դիրքերից են իջել, այդ ժամանակ գնացել ենք ժողովուրդին քթել ենք, որ պետք ա հետ գնանք, որից գյուղ արդեն էլ հնարավորություն չի եղել գյուղին, որովհետև արդեն գյուղի մեջն էր, մեր զորամասերը, մեր զինվորները կրակում էին թուրքերի վրա հենց մեր գյուղի մեջ։ իրանք
գյուղին խփում էին այդ հենց առաջի կրակոցից, հենց այդ կեսոր ժամերից, որ կռիվը սկսել է, իրանք հենց այդ կեսորից էլ սկսել են գյուղերին խփելը։ Մեր գյուղի մեջ օրինակ շատ են հանդիպել կրակած տեղերը։ Տների վրա, հայատներին, իրանց տեսանյութերից սաղ երևում է, որ սաղ ջարդել են, ոչ թե թալանել են, սաղ ջարդը շրել են ավտոներով, որտեղ այդ իրանց մեր գյուղ մտնելուց իրանք արդեն սաղ այդ հայատները կա, տեսանյութերը գցել են, տեսանյութերով ենք տեսել, որ սաղ ավտոներով ջարդել են, շրել են, դաժե հուշարձանը իրանք այդ նույն օրը ջարդել, փշրել են։ Ունենք խաչկար, մեծ սիրուն հուշարձանում սարկած, ջարդել էին, նկարները չկա։ Ասոր,